Եսափուշակների կուտակայի ֆոնդի հետ կապված փոփոխությունների նախագիծն է, որը ներկայացվել է կառավարության կողմից, ուսումնասիրել ենք մեր միասնական գնահատական հետևյալն է, որ այն մտահոգությունները, որ մենք ունեինք և այն փոփոխությունները, որ մենք առաջարկում ենք մեր նախագծում, նախագծին ծանոթ եք, որ 4 հարկանի ուժերով առաջարկել ենք, դրանք ստեղծում որպես մտահոգություն մնում են և գրեթե ոչինչ չի փոխվում։ Պայմանավորվածությունը հետևյալն է. քննարկման ժամանակ նորից քաղաքի անունից, 4 հարկանի ուժերի անունից կներկայացվեն առաջարկություններ, որոնք կլինեն մեր ներկայացրած նախագծի դրամաբանական շրջանակներում, արձագանքից հետո, այսինքն քննարկման ընթացքում կտեսնենք, ինչպես են կողմնորոշվում, քաղաքական մեծամասնությունը դրանից հետո 4 հարկանի ուժերով կորոշի ծրագրերը։ Եթե ընդունվի, բնականաբար արդյունքը լուծված կլինի։ Եթե չընդունեն այդ առաջարկությունը քննարկման ժամանակ, արդեն մեր 4 հարկանի ուժերը կհավաքեն ու կորոշի ծրագրերը։ Արտահերթ նիստերը ավիրել է, այսինքն դեռ օրակարգում կա այդ արտահերթ նիստերը ավիրելը օրակարգում կա, կրկնում եմ, մեր առաջարկությունը քննարկման ընթացքում կներկայացնենք, չընդունվելու դեպքում մենք նորից կհավաքենք եւ շատ բնական է դրամաբանական որ արդեն մեր նախագծով որպես նախագծ արտահերթում սկսելու։ Այսօր է ներկայացնում։